ասում են, տղամարդու համար հասուն կյանքը սկսվում է այն ժամանակ, երբ նրան միադարակ տուն արի։ Արտահայտությունը ասում է ոչ թե մայրիկը, այլ կինը։ Որ մեքենան չմրսի։ Կյանքը պետք է այնպես ապրել, որ չվախենալ փակ համարին պատասխանել։ Այ մարդ է լավ էլի, կարող է ձեր համար անտենա եմ։ Անիմաստ ռեկորդներ էջը։ Չասի։ Երկու լուսանկարների հիթ չքեր։ Ես սիրում եմ քեզ, ամուսնանալ եմ ուզում։ Ես քեզ հետ կյանքը սիրտս օրս կապել եմ ուզում, անգամ իմ ողջ կյանքում դու ինձ հավատար, վերջապես իմ սիրելի փնտրեցի գտա, իմ սերը գտա։ Մեղմիկ, մեղմիկ, քամինելուր փչում, ես ու դու ենք այս գիշերվա Եմ ուզում է լևս քո մասին հիշել հետո, ու իմ սրտից ես կփորձեմ ճնջել անունը քո, ու կհանեմ մտքից ամեն վարկյանը մեր ապրած, և դու կդառնաս մի հույս մոռացված։